հիմա ես քոնն եմ, քոնն եմ հավիտյան, ամեն մի խոսքից, շարժումից անգամ, զգում եմ քո նուրբ թրթիռը սրտի, սրտիս լարերն են հալվում հպումից։ Զոդվում են քո նուրբ սրտի լարերին, երանություն եմ զգում այդ պահին, քո գիրկն եմ վազում և ամբողջանում, սրտիդ զարկերը լավ եմ հասկանում։ Ո՞ւր էիր արդյոք, ինչո՞ւ թաքնված, ինձ հետևեցիր անտեսանելի, քայլերս հսկում, փորձության տանում, աջս ու ձախս մի լավ տնտղում։ Փորձերս սիրով հաղթահարում եմ, սիրել-սիրվելով առաջ եմ գնում, սխալներս էլ սիրով եմ ուղղում, ոչ մի խոչընդոտ ինձ էլ չի հուզում։ Քո հետ եմ հիմա, ուրախ եմ զգում, երջանկությունս այդպես վայելում։ Բայց ինչո՞ւ այդքան դու ինձ վառեցիր, հոգուս աչքերը զուր զմռսեցիր, սակայն ես գոհ եմ, շնորհակալ եմ, հաճելի պահեր ինձ պարգևեցիր, դառը մտքերից հեռու եմ փախչում, անդունդի խորքում նրանց խորտակում։ Շնորհակալ եմ քեզ հազար անգամ այս քաղցր կյանքի պարգևի համար։ Հարստությունը էլ ի՞նչ եմ անում, եթե դու իմն ես, քոնն եմ հավիտյան, հոգիս զոդվեցավ հոգուդ թելերին, սրանից ավել էլ բան չեմ ուզում, հոգուս հանգիստն եմ հիմա վայելում։ Հերիք է ինչքան հոգիս տառապեց, այլևս հոգու հետ խաղ մի արա, հոգին շատ նուրբ է, խաղեր է տալիս, ու այդպես է մեզ փորձություն գալիս։ Աչքերս բաց են, լավ եմ քեզ տեսնում, հոգիդ զմայլված ինձ է հետևում, այլևս կույր չեմ, ամեն ինչ գիտեմ, գիտելիքները այդպես են հուշում, զգայարաններ արթուն են հիմա, գաղտնիքները քո բացահայտվեցին, դուրս արի հիմա խոր թաքստոցից, սիրելով ապրենք ու հավերժանանք։